Եվ այսպես ուշադրություն այս վարկյանների դրությամբ ունենք լավ տեղեկատվություն, որ սահմաններին իրավիճակը հանդարտեցված է և բախվելով Հայաստանի Հանրապետության զինված ուժերին, ադրբեջանական կողմը արձանագրել է հետևյալը, որ այլևս 2020 թվականի իրադրությունը չի տիրում և հայկական բանակը պատրաստ է շատ ուժգին հակահարված տալ Ադրբեջանին, նույնիսկ մի քանի դիրք կորցնելուց հետո Ադրբեջանը փորձել է կրկին դիմել սադրանքների, բայց հասկացել են, որ այսպես որ շարունակվի, իրենք այդպես կորցնելով նահանջելու են, և Ալիևը այլևս չի կարող հպարտանալ Լեռնային Ղարաբաղում տարած հաղթանակով, որովհետև կորուստներ կլիներ, և այդ կորուստների բացատրությունը ինքը իր սեփական ժողովրդին չէր կարողանալու տալ։ Հայաստանի Հանրապետության զինված ուժերի գործողությունների արդյունքում ադրբեջանական դիրքերը ոչնչացվել են, որոնցից էլ որ կրակ էր բացվում մեր դիրքերի ուղղությամբ, կրակը լրացվել է, ադրբեջանցիները իրենց պատիժը ստացել են։ Նման գործողություններ հայկական բանակը իհարկե կարողացել է կատարել Փայլուն, և սրա մասին խոսում են բոլորը, նաև խոսում են արդյունքները։ Ցավոք սրտի մենք ունեցանք 1-0, բայց բանակի կայունությունը այնքան է դրված վստահելի շեմի վրա, որ մենք վստահում ենք մեր զինվորներին, մեր զինվորները վստահում են իրար և ժողովրդին, որ իրենք կարողացել են մի քանի օր ինտենսիվ ռազմական գործողություններ տանել և դրան դիմանալ, չտալ զոհու վիրավորներ շատ, և երևի թե տվյալ պահին, երբ մենք զոհ ենք տվել, 1-0-ի մասին է խոսքը, եղել է անզգուշության հետևանք, իհարկե ամեն ինչ կբացահայտվի, դեռևս չենք կարող հստակ ասել, թե ինչի հետևանքով ենք զոհ տվել, թշնամին որ ուղղությունից էր կրակում, և տվյալ զոհը այդ ժամանակ ինչ դիրքի է եղել, այսինքն եղել է բեկորային վնասվածք, եղել է դիպուկահարի վնասվածք, մի խոսքով սա դեռևս կպարզվի առաջիկայում, բայց այն, որ մենք մի քանի օր պատերազմել ենք ու մարտնչել ենք շատ հերոսաբար, սա արձանագրվեց, ժողովրդի դուխը տեղը եկավ, կրկին ժողովուրդը հավատում է իր մարտունակությանը, իր ոգուն, և պետք է ասել հետևյալը, պարտվածներից պետք է վախենալ, ոչ թե հաղթողից։ Սովետական բանակը երկրորդ համաշխարհային պատերազմը հաղթեց, հասան Բեռլին, Գերմանիա, և այսօր տեսեք ով է այդ պարտվածը և ով է այդ հաղթածը։ Պարտված պետությունները զարգացան, այսօր Գերմանիան համարվում է աշխարհի թոփ զարգացած երկրներից մեկը, Գերմանիայի տված արտադրանքը, մեքենաները ուղղակի ցնցող են, իսկ Ռուսաստանը և սովետական նախկին պետությունները այսօր ուղղակի երազում են, որ հասնեն Գերմանիայի տնտեսության մակարդակի։ Ռուսաստանի Դաշնությունն ինքը ունի նավթ, ինքը ունի բնական պաշարներ և դրանով ապրում է, իսկ մնացած պետությունները, որոնք չունեն այդ ամեն ինչ, իրենք գոյատևում են, կախված լինելով մի շարք պետություններից, այսինքն եթե Ռուսաստանը չունենար այդ բնական պաշարները, ինքը ևս կախվածություն պետք է ունենար տվյալ երկրներից, և երկրորդ համաշխարհային պատերազմ հաղթած Ռուսաստանը այսօր գտնվում է սարսափելի ծանր վիճակում, իսկ պարտված պետությունները կարծես հաղթողներն են, այնպես որ Ադրբեջանը թող մտավախություններ ունենա, որ Հայաստանը երբեք պարտված չի լինելու, Հայաստանը այս պարտությունը պետք է օգտագործի ոգեշնչվելու և հաղթանակներ կերտելու համար, այլ ոչ թե ավելի խեղճանալու։ Եվ այսպես ուշադրություն այս վարկյանների դրությամբ ներկայացնում ենք իրավիճակը սահմանին տիրող։ Ադրբեջանական ագրեսիայի հետևանքով արդեն հայկական կողմը ունի 1-0, մի քանի վիրավորներ, և մարտական գործողությունները շարունակվում են տարբեր տեսակի տրամաչափի զենք զինամթերքից։ Հայաստանի պաշտպանության բանակը փորձում է ադրբեջանական ագրեսիան զսպել և հակահարված հասցնել իրավիճակի վերահսկողությունը իր ձեռքը վերցնելու նպատակով։
Ադրբեջանը դեռևս պաշտոնական հաղորդագրություն չի տարածել, թե ինչքան զոհեր ու վիրավորներ ունեն, իհարկե ադրբեջանական կողմը երբևիցե ճիշտ չի ներկայացնում իր զոհերի և վիրավորների թիվը հանրային ճնշումներից խուսափելու նպատակով, բայց մարտական գործողությունների ծավալը թույլ է տալիս ենթադրել, որ ադրբեջանական կողմը 10-ից ավելի զոհեր և նույնքան վիրավորներ կարող է ունենալ. Ադրբեջանը նույնիսկ փորձել է հայկական դիրքերի ուղղությամբ ճնշումներ գործադրել, օգտագործելով կամիկաձե տեսակի անօթաչու թռչող սարքեր, որոնք միանգամից խոցվել են հայկական ուժերի կողմից, և չնայած նրան, որ լայնածավալ գործողություններ են ընթանում և գրեթե այն իրավիճակն է ստեղծվել, որ կարելի է հայտարարել պատերազմական դրություն, Ռուսաստանի Դաշնությունը որպես Հայաստանի դաշնակից պետություն դեռևս լռում է, Եվրոպան, որը իր ձեռքն է վերցրել հայ-ադրբեջանական կոնֆլիկտի կարգավորման բոլոր սխեմաները և ինքն է առաջնորդում այդ կարգավորման ճանապարհը, նրանք էլ լռում են, և որևէ պետություն Հայաստանի ու Ադրբեջանի մասին հայտարարություն չի տարածում, և կողմերին, երբ ժամանակին կոչ էին անում պահպանել հրադադարի ռեժիմը, այսօր այդ կոչերն էլ այլևս չեն անում, այսինքն լրիվ անուշադրության է մատնված տարածաշրջանում տիրող իրավիճակը, մարդիկ զբաղված են միայն ռուս-ուկրաինական պատերազմով, Ռուսաստանի Դաշնության դեմ օգտագործեցին բոլոր սանկցիաները, Ռուսաստանին դուրս թողեցին աշխարից, Ռուսաստանը դարձել է երկիր մոլորակի վրա առանձին մոլորակ և կտրված է ամբողջ երկրներից, և սա ամբողջ աշխարհի պատասխանն է Ռուսաստանի ագրեսիային, իսկ ադրբեջանական ագրեսիան շարունակվում է, որովհետև որևէ պատասխան ադրբեջանցներին չեն հասցնում, և Ադրբեջանը շարունակում է իր գլուխը բարձր հպարտ կերպով ներկայանալ եվրոպական կառույցներ, աշխատել բոլոր երկրների հետ հավասար, և որևէ մեկ պետություն Ադրբեջանի ագրեսոր չի անվանում, և նման ստեղծված իրավիճակներում կարելի ասել մի բան էլ Հայաստանի Հանրապետությանն են մեղադրում, և Հայաստանին մեղադրում են, որ Հայաստանը լարում է իրավիճակը, և ինչու են Հայաստանին մեղադրում, որովհետև կարծում են, որ 30 տարի Լեռնային Ղարաբաղի հարցը չի լուծվել, և 30 տարի Լեռնային Ղարաբաղ եղել է հայերի ձեռքը, ուրեմն հայերն են եղել։